իմ ուսումնասիրությունների հիման վրա ես եկել եմ եզրակացության, որ մի խումբ է աշխատել մասնագետների թուրք, որոնց ազգանունները իմ կարծիքով կարծես թե ինձ նաև հայտնի են, որոնք հետևյալ պլանն են մշակել, որ Թուրքիան պետք է ոչ թե այսպես մի պահանջները դնի եւ հետո որ Հայաստանը ասենք կատարի միանգամից բացի, ոչ, փուլային տարբերակը, այսինքն հիմա եթե Հայաստանը ստորագրի պայմանագիր Ադրբեջանի պայմանների վրա, այ կլինի այդ քայլը, որը սահմանի լիարժեք բացում չի, հետո արդեն երբ որ ասենք կլինի Զանգեզուրի միջանցքի խնդիրը, եթե դրվի եւ էլի դրական լուծում լինի Թուրքիայի տեսակետից, հետո մի ուրիշ քայլ կլինի, այսինքն այսպես քայլ առ քայլ դոզաներով Հայաստանի վրա ճնշում գործադրելով,